Ճիշտն ասած, ոչ մեկը չի ցանկանում, որ իրեն քննադատեն։ Կան մարդիկ, նույնիսկ շատ ցավոտ են ընդունում։ Գտնում են, որ դա իրենց արժանապատվությանը շատ մեծ վնաս է հասցվել։ Անկեղծ լինեմ, ինքս էլ հակված չեմ քննադատելու։ Կան մարդիկ, ովքեր, ինչպես ասում են, ձվի մեջ մազ են փնտրում, քաղաքական, թե զուտ անձնական նպատակներով մի բան տեսնում են, սկսում են լուն ուղ դարձնել, քննադատել եւ այլն, դա արդեն դառնում է ոմանց համար բնավորության գիծ։ Սակայն, հարգելի բարեկամներ, որքան էլ չցանկանաս բարձրաձայնել թերությունները, այնուամենայնիվ լինում են պահեր, լինում են իրողություններ, որ լռել պարզապես անհնար է։ Ահավասիկ, ձմերը մեզ բոլորիս անակնկալի բերեց, ավելի ճիշտ, այս ձմռան առաջ ձյունը անակնկալի բերեց։ Եվ ինչ կատարվեց։ Պարզվեց, որ այդուամենայնիվ մենք պատրաստ չէինք այդ ձմռանը։ Մենք ասելով առաջին հերթին ես նկատի ունեմ համայնքների ղեկավարներին։ Այսօր, երբ որ եթե դուք փորձեք երթևեկել համայնքից դուրս, քաղաքից դուրս, ամիջապես նկատելի է, որ միջհամայնքային ճանապարհներն ավելի երթևեկել են, քան համայնքների ներսում։ Այդ չեմ խոսում գյուղական վայրերի մասին, որ հարևանը հարևանի տուն չի կարողանում մտնել։ Սակայն ես հիմա ուզում եմ ուղղակի խոսել հենց Վանաձորի մասին, մտածելով, որ ասում են, կուշ քեզ եմ ասում, կուլա դու լսիր, որովհետև գրեթե ամենուրեք էլ գրեթե եմ ասում, որովհետև կան նաև համայնքներ, որ իսկապես այս վիճակը լավ է, բոլոր դեպքերում կաթվածի է հասցրվել մարզկենտրոնի կյանքը առատ ձյան պատճառով։ Մենք իհարկե լիովին այն կարծիքին ենք, և ինձ թվում է յուրաքանչյուր բանական մարդ այդպես է մտածում, որ թիմ ընտրություններից հետո ինչ որ կախարդական փայտիկ չկար նոր քաղաքապետի կամ քաղաքապետարանի նոր աշխատողների ձեռքին, որ միանգամից մեր բոլոր տեսակի ծրագրերն ու երազանքներն իրականացներ։ Ժողովուրդը ավելի շատ սպասում է այն բարի ցանկությանը, այն կամեցողությանը, որ ահա, որևէ արտարոց դեպ լինելուց մենք անտեր չենք։ Իդեմս քաղաքապետի, մենք ունենք մարդիկ, ովքեր խիստ շահագրգռված են։ Գանք ձյան հարցին։ Իհարկե, ես այն կարծիքին եմ, որ այո, քաղաքապետարանի աշխատողները, քաղաքապետ պարոն Ասլանյանը, այո, շահագրգռված են, միջոցներ չկան, այդ կահարդական փայտիկը չկա, քիչ են միջոցները, և տեխնիկական, մեխանիզացիայի առումով, և վարելիքի, և այլն։ Ասել, որ չի արվում, արվում է, նույնիսկ գիշերվա կեսից սկսվում է մաքրման աշխատանքները, բայց եթե տեսնում ես, որ դա օգուտ չի տալիս և հարուցում է քո համակարգացիների արդարացի դժգոհությունը, ինչ-որ մի բան պետք է անել։ Հիմա կարծ կառաջանա, բայց այլ ինչ անենք, մեր հնարավորությունները սա են։ Ես ասեմ, չեմ ուզում խորհրդատուի դերում լինել, բայց համոզված եմ ասում, որ այստեղ գալիս է մեր ղեկավարների փորձի պակասը, պարզապես փորձի պակասը։ Կարելի էր չէ նախ դիմել համակարգացիներին, ասել, որ հարգելի բարեկամներ, ներողամիտ եղեք այս անհարմարությունների համար, ահա այսպես ու այսպես, մեզնանից ոչ մեկը չէր սպասում այսպիսի առաջություն կգա, մեր հնարավորությունները չեն ներել, օգնեք մեզ, օգնեք մեզ։ Այդ ինչպես է, որ բոլորս միաձայնացում ենք, մեր քաղաքը մեր տունն է, բայց երբ որ գալիս է մի արտարոց վիճակի, պարզվում է, որ մեր քաղաքը մեր տունը չէ։ Եվ ես համոզված եմ, որ եթե քաղաքապետը նման մի կոչով հանդես գար դիմեր իր համակարգացիներին, չեմ ասում, թե բոլորը 100%-ով վաստված կգնային թիերը ձեռքներին, թե փողոց են մաքրում, բայց կլինեին, չէ, մարդիկ, ովքեր հոժարությամբ կգնային այդ բանին։ Այդ ինչպես է, որ կարելի է շաբաթօրյա կազմակերպել, ասենք, ամռանը կամ գարնանը, չի կարելի շաբաթօրյա կազմակերպել ձմռանը։ Այսինքն, կազմակերպող է պետք, կոչանող է պետք, ով պետք է կոչանեն, լրագրողները, լրագրողները փարկասու նկատում են և քննադատում են, և Facebook-ով են քննադատում, և եթերով են քննադատում, և թերթով են քննադատում, արդեն իմունիտետ են կարծեք ձերբերում նույնիսկ այդ քննադատությունից, բայց սայլը տեղի շարժելու համար, այդուամենայնիվ նրանք, ովքեր գործի գլուխ են կանգնած, պետք է առավել քան պատասխանատու իրենց զգան։ Այլապես այսօր մարզկենտրոնում, և ոչ միայն, քիչ առաջ ես ասեցի,
պարզապես ոչ մեքենայով, ոչ հետիոտն շարժվել չի լինում։ Էլ չեմ խոսում այն մասին, թե որքան կոտրվածքներ լինում այս օրերին, սահում, սայթակում վայր են ընկնում։ Էլ չեմ խոսում այն մասին, որ ձմռան ցրտի հետ եւ տարածված այս վիրուսի պատճառով բազմաթիվ կանչեր շտաբուժողության այդ խեղճ բժիշկներն ու բուժաշխատողները, բուժքույրերը, բուժակները չեն կարողանում հասցնել գնալ մարդկանց օգնություն ցուցաբերել։ Կարելի է չէ՞ ի վերջո դա անել։ Ինչու՞ չեք անում։ Ինչն է պատճառը։ Պարտադիր պետք է նստել ուրեմն առանձնասենյակում եւ հարցազրույց տալ, թե մենք ամեն ինչ անում ենք, մեր ուժն այսքան է պատում։ Ոչ, հարգելի բարեկամներ, այդպես չի լինում։ Այդպես պարզապես չի կարելի։ Մեկ ուրիշ բան։ Մեր քաղաքում, Վանաձորում նկատի ունեմ, ապրում եւ աշխատում էր հրաշալի մի շինարար Հենրիկ Շահբազյանը, ով ինչ որ մի ժամանակահատվածում այն ժամանակ քախորդ էր, քաղաքապետարան չէր, քախորդի կոմունալ վարչության պետն էր։ Արդեն իսկ նույնիսկ ասացվածք էր տարածված ամբողջ քաղաքում, որ ձյունը դեռ չեկած, օդում մորորվելով իջնում է, Հենրիկ Շահբազյանն արդեն մաքրում էր քաղաքները։ Իհարկե ճշմարտությունը պահանջում է ասել, որ նույնիսկ այդ տարիներին այդուամենայնիվ հիմնականում մաքրվում էին քաղաքի կենտրոնական փողոցները զուգահեռ փողոցներով, այսօրվա անվանումով ասենք Լուսավորիչի եւ Վարդանանց փողոցները եւ Գլխավոր փողոցան, բայց նաեւ զարի թափ ունեցող այդ ռելիեֆով Վարսադիր փողոցներն էին մաքրվում։ Մաքրում էին հիմնար ձեռնարկություններ տանող փողոցները, հատկապես բանվորական շարժը, որտեղ որ ավելի շատ էր։ Մաքրում էին առաջերդին հիվանդանոցներ տարվող ճանապարհները։ Մի բան, որ այսօր եթե անգամ արվում է, արվում է այնպես, որ չեն կզգում դրա արդյունքը։ Մյուս կողմից, թող չթվա, թե ես այս ամենում մեղադրում եմ միայն քաղաքապետարանին, ոչ, ես մեղադրում եմ ինձնից սկսած ամեն մեկից, կրկնում եմ, այս քաղաքը մեր տունն է ասելով, մենք պարզվում է ամենևին էլ ոչ մի զգացմունք չունենք այս քաղաքի նկատմամբ, մեր իսկ օրը ճիշտ սկսելու նկատմամբ։ Հարգելի բարեկամներ, դա տեսեք ինքներդ, միթե նման կոչի դեպքում, երբ որ ամեն մեկը խանութ ունի մայթին, ամեն մեկը գոնե իր մայթը մաքրի, ամեն մի խանութի տեր իր աշխատողներով, այդ դեպքում մենք ունենանք մայթեր, որոնք անցանելի են լինում։ Էլ չեմ խոսում այն մասին, որ ընդհանրապես Աստված տվել, ինչպես ասում են, չի խնայել այդ օբյեկտների տերերը, շուկաներում առիթուր անողները, կարծես թե մեր քաղաքից չեն, նրանք միայն եկել են այն բանի համար, որ առիթուր անեն, շահ ունենան, հարկերը մուծեն եւ այլն եւ այլն։ Ես չեմ ասում, թե առևտուրը շատ հեշտ գործ է, ոչ, ես հասկանում եմ, որ եկամուտներն էլ քիչ են, բայց ես զարմանում եմ, երբ որ հանգանակություն է կատարվում, նույն մարդիկ են գալի, նույնիսկ դրանք, ովքեր փող չունեն, մեծահարուստ չեն, եւ չես տեսնի մեկը, որ տարիներով, ասենք Լաչինի միջանցքում կամ Հակոսի շուկայում, երբ որ առևտուր են անում, գա գոնե 500 դրամ ուզի այդ հանգանակության ժամանակ։ Ապրիլի 24-ին ենք անում երթով երիտասարդները, մարդիկ եկեղեցուց միջև եկեղեցի են գնում, ջահերը ձեռքին, բազազարտեմի պես կանգնում են խանութների առջև, նայում են, թե ես ինչ է կատարում քաղաքին, մեկի մտքով չի ասում, որ իր աշխատողին ասի, դու էլ գնա մասնակցի կամ ինքդ էլ միանա այդ երթին։ Սա է սրտացավության աստիճանը, թե որքանով ես դու քաղաքի կյանքով ապրում, քաղաքի կյանքով շնչում եւ որքանով ես կարողանում օգտակար լինել այդ քաղաքին։ Ես կուզենայի նաեւ մի հարցի ուշադրություն դարձնեմ։ Մենք հասարակական կազմակերպություններ ունենք, հնչեղ, գեղեցիկ անուններով, կուսակցություններ ունենք ավելի գեղեցիկ անուններով, էլ Լուսավոր Հայաստան, էլ Դաշնակցություն, տեսեք ինչքան գեղեցիկ է հնչում, Դաշնակցություն, Լուսավոր Հայաստան, Բարգավարչ Հայաստան, Հայկական Վերածնունդ, գոնե ձեր վերնագիրն արդարացրեք, հասկացանք, բոյկոտում եք, լավ եք անում, ձեր քաղաքական գործն է, բայց քաղաքը կաթվածահարվում է, եթե որևէ մի կուսակցություն ռեկլամ է անում, սելֆի անում, տեսեք, մենք ձերպես մեծահարուստներ չենք, իշխող կուսակցությանը նկատի ունեմ, որ իբրև թե բոլորը մեծահարուստ են, մենք նույնիսկ հանգանակություն ենք անում մեր ընկերոջ ծնունդը նշելու համար, ապա բարի եղեք հանգանակություն արեք, մի երկու լիտր դիզվառելիք գնեք, ասեք հարգելի քաղաքապետ, ես էլ մեր օգնությունը, թող գա,
այս խաչմերուկից, այս խաչմերուկը ձեր մեխանիզմն աշխատի եւ մաքրի քաղաքը։ Որտեղ մնաց հայրենասիրությունը։ Եվ դուք ուզում եք այդ հալով նորից մարդիկ զայն տան ձեզ։ Այս աթորակրիվը միջև երբ պետք է շարունակվի։ Թե ժողովուրդն արդեն դարձել է ձեր համար միայն զայն տվող ինչ որ մի չեմ էլ ուզում արդեն անկախ ինձ կոպիտ բարեր են գալիս կամակատար։ Ինչքան կարելի է այս վիճակ անել, երբ որ քաղաքը պարալիզացվում է, հասնում ենք կաթվածի։ Այնպես որ ինձ թվում է թող ներվի իմ այս ասեմ ոգևորված կրքոտ ճառը, եթե սա ճառ կդիտեք, բայց դա ցավից է գալի, հարգելի բարեկամներ։ Եվ ես ասում եմ, մեծ գյուտ չեմ անում այս ասելով, որ կողմը նայում ես, մարդիկ նույն բաներն են ասում։ Պարզապես ես օգտագործեցի այս ամբյոնը ասելու համար այն, ինչ ամբողջ ժողովուրդն է խոսում, իսկ դա պետք է զգաստացնի ամեն մեկիս։ Եվ ինձ թվում է, որ նման պայմաններում բոլորովին ամոթ չէ, որ քաղաքապետը կամ մեր իշխանավորներից մեկը դիմի իր ժողովրդին, թե հարգելի բարեկամներ, գիտեք, այսպիսի վիճակ է, եկեք դուրս գանք փողոց, սիրելի ուսանողներ, մաքրեք, խնդրում եմ, ձեր ուսումնական հաստատության այս հատվածը, սիրելի բարձր դասարանցիներ, մաքրեք այս հատվածը, ավելին ասեմ, կարելի ի վերջո նախապես քարտեզագրել, հանձնարարել, խնդրել, որ այս հատվածից, այս հատվածը ձեզ ենք տվել, խնդրում ենք մաքրել, այլապես մտածում ենք, դե լավ, ձյունն եկավ, մի կերպ դուրս կգանք, հետո էլի ձյուն կգա, հետո էլի ձյուն կգա, հետո այդ ձյուն կգա մեր գլխին, եթե այդպես պետք է մենք շարունակենք ապրել, միթե այդպես չէ, դատեցեք ինքներդ։